Կառավարությունը առաջարկում է 13% եկամտահար գանձել արտերկրում շինարարական աշխատանք կատարող հայաստանցիներից։ Այս նախագծի ներկայացումը նպատակ ունի ստեղծել մի այնպիսի խրախուսող մեխանիզմ, որպեսզի մեր հայրենակիցները, ովքեր որ արտակնային աշխատանք են կատարում արտերկրում, օրինական ձևակերպում ստանան Հայաստանի Հանրապետությունում և Հայաստանի Հանրապետությունում իրենց ստացված աշխատավարձից և դրան հավասարեցված եկամուտներից Հայաստանի Հանրապետության պետական բյուջե վճարեն եկամտային հարկի գումարները։ Եկամտահարկի և շահութահարկի մասին օրենքներում առաջարկվող փոփոխությունները բուրում բանավեճի առի դարձան ազգային ժողովի արտահերտ նիստում։ Մենք լրջագույն օրենք ենք քննարկում թեթևամիտ ձևով։ Այ ախպեր, ես ստեղ եմ աշխատում 24% տան, գնում եմ Ռուսաստան աշխատեմ 13. Ինչ եք ասում, ասում եք արտագաղթի հոգնել եք մեզանից։ Հիմա էլ այս կստեղծեք մի քանի կազմակերպություն, որոնք պարտադիր, նաև ռուսաստանցիներ, մարդկանց հավաքագրելու են, դառնելու են հանրապետական կարգի կրկնում են փոդրաչիններ։ Մարմնավաճառներ են Հայաստանից բավականին դուրս գալիս և փող են աշխատում։ Լավ բիզնես է, գնացեք օրենք բերեք սրա համար։ Հանրապետական Վարդան Այվազյանին հունից հանեցին այս հայտարարությունները։ Ինչ են սկսել բարախաղերի հետևից ընկնել, խոպանչիկներ, անատական գնացին, ոչ էլ քաղաքացիության կորցնելու մասին է վերաբերվում սա։ Մի ամբողջ օր տևած բուրըն քննարկման ավարտին ֆինանսների փոխնախարարը փորձեց հանգստացնել կրքերը։ Երբ որ մեր հայրենակիցները, քաղաքացիները իրենց անհատական կապերի շնորհիվ մասնավոր համաձայնությունների են գալիս օտարերկրյա ֆիզիկական անձանց, իրավաբանական անձանց հետ, և չեն ձևակերպվում որպես վարձու աշխատողներ։ Այս նախագիծը իրենց չի վերաբերվում ընդհանրապես։ Նախագիծը կքվեարկվի առավոտյան։